Բարի երեկո, եթերում Մոամբեն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վիլնյուսի գագաթնաժողովի ուղերձը շատ պարզ է, դռները բաց են Վրաստանի և Ուկրաինայի համար։ Այնինչը չի փոխվել, այն է, որ դաշնակիցները ցանկանում են, որ Վրաստանը դառնա ՆԱՏՕ-ի անդամ, ասել է Քելի Դեգնանը։ Ըստ ամերիկացի դեսպանի, Վրաստանը պետք է ունենա և ռազմական հնարավորություններ, և քաղաքական ժողովրդական կայունություն ՆԱՏՕ-ի սեղանի շուրջ նստելու համար։ Վիլնյուսի գագաթնաժողովն ավարտվեց երկու օրյա գագաթնաժողովի շրջանակներում վրացական պատվիրակության ղեկավար Իլիա Դարչիաշվիլին բարձր մակարդակի հանդիպումներ ունեցավ։ Գագաթնաժողովի արդյունքները ամփոփում են Թբիլիսիում, որոշ ընդդիմախոսների կարծիքով գագաթնաժողովում ընդունված կոմյունիկեն ՆԱՏՕ-ի հետ մերձացման առումով Վրաստանի համար հետընթաց քայլ է, ինչը նրանք կապում են վրացական երազանքի վերջին արտաքին կուրսի հետ։ Իշխող կուսակցությունը այլ կարծիք է, նրանց կարծիքով Վրաստանը լիովին համապատասխանում է ՆԱՏՕ-ի չափանիշներին և պատրաստ է անդամակցել Հյուսիսատլանտյան դաշինքին, սակայն այժմ խոսքը ՆԱՏՕ-ի քաղաքական որոշմանն է։ Վրաստանի և Ուկրաինայի համար ամուր դաշինքը միակ ճանապարհն է դեպի խաղաղություն և ազատություն։ Այսպես է Վրաստանի նախագահ արձագանքել Վիլնյուսում կայացած ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին իր Թվիտերյան էջում։ Ինչպես կարդում ենք հայտարարության մեջ, Սալոմե Զուրաբիշվիլին ողջունում է որոշումները, որոնք համրապնդում են Ուկրաինայի անվտանգությունն ու վճռականությունը։ Ընդգծվում է, որ չպետք է թույլ տալ ռուսական վետո։ Դեռևս անհայտ է, ընդդիմությունը մինչ ընտրությունները կկարողանա համախմբվել և հանդես գալ միասնական ռազմավարությամբ ու ծրագրով։ Ընդդիմությունում ներքին փակ խորհրդակցությունները շարունակվում են։ Ազգային շարժումում մտածում են ընտրություններից առաջ այլ կուսակցությունների հետ միավորվելու, Գյորգի Վաշաձեի որպես վարչապետի թեկնածու առաջադրելը։ Ստրատեգիա Աղմաշենաբելին շինարարի ռազմավարությունը խոսում է ընդդիմության միավորման անհրաժեշտության մասին, իսկ ընդդիմության մյուս մասը բացառում է համագործակցությունը ազգային շարժման հետ։ Իշխող թիմը թերահավատորեն է վերաբերում ընդդիմության միավորման հեռանկարին։ Ընդդիմադիր պատգամավորներ Ռոման Գոցերիձեն և Խատիա Դեկանոիձեն հայտարարում են, որ Վրաստանը ժողովրդագրական աղետի եզրին է։ Պատգամավորները նշում են, որ Վրաստանում ժողովրդագրական ճգնաժամը դրսևորվում է երկրի անվան կրճատմամբ և ինչը պայմանավորված է լայնածավալ միգրացիայով և ծնելիության նվազմամբ։ Նրանց խոսքով ամեն տարի երկրից ավելի շատ մարդ է հեռանում կամ մտնում։ Վրացական երազանքը ընդդիմադիր պատգամավորների հայտարարությունը որակում է սպեկուլացիա և բացատրում, որ առանց վիզայի ռեժիմի վրա հիմնված միգրացիան նորմալ գործընթաց է և տագնաբալի ոչինչ չկա։ Մեծ յոթնյակի անդամ երկրները համատեղ հռչակագիր են ընդունել, որը վերաբերում է Ուկրաինայի աջակցությանը և Ուկրաինայի կողմից իրականացվելիք բարեփոխումներին։ Հռչակագրում նշվում է, որ G7-ի երկրները համապարփակ միջոցներ կձեռնարկեն Ուկրաինայի երկարժամկետ անվտանգությունն ապահովելու համար։ Նրանք մտադիր են Ուկրաինայի համար մշակել կոնկրետ երկկողմանի երկարժամկետ անվտանգության պարտավորություններ և համաձայնագրեր։ ԱՄՆ-ն և նրա ՆԱՏՕ-ի արբանյակները ստեղծում են Ռուսաստանի հետ ուղղակի զինված հակամարտության վտանգ, որը աղետալի հետևանքներ կունենա։ Այն է, որ Կիևը կունենա F-16 կործանիչներ, որոնք կարող են միջուկային զենք կրել։ Մոսկվան ընկալում է որպես արևմուտքի սպառնալիք, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Այսօր Միխայել Սահակաշվիլի նոտար երկրաբժշկների այցից հետո առաջին անգամ մեկնաբանություն է արել Վիվալդիի տնօրենը։ Զուրաչ Խայիձեի խոսքով նոտար երկրաբժշկները համաձայնել են Վիվալդիում անցկացված հետազոտություններին և նրանց առաջարկությունները կապված է այն հետազոտության հետ, որը չի կարող իրականացվել Միխայել Սահակաշվիլիի դեմ լինելու պատճառով։ Չխայիձեի խոսքով դատապարտյալի մոտ քաշի ավելացում է նկատվում, թեև նրա վիճակը մնում է ուշագրավ և դեռևս բանդ տեղափոխելու մասին խոսք չկա։ Հունիսին Վրաստանից արտաքին շուկա է հանվել ավելի քան 3 միլիարդ դոլարի արտադրանք։
Արտահանումը աճել է 19.2%-ով։ Տեղեկությունը տարածում է ազգային վիճակագրական ծառայությունը։ Միաժամանակ ներմուծումը աճել է 20.4%-ով։ 6 ամսում հանրապետությունը մուտք գործել 7 միլիարդ 215 միլիոն դոլարի արտադրանք, ընդհանուր առմամբ արտաքին առևտուրը կազմել է 10 միլիարդ 266 միլիոն։ Այս պահի համար այսքան, Նրմո Ամբեն կվերադառնա գլխավորի ժամանակ։